երբեմն լինում է հեռավար քաղաքական միջոցառումների մասնակցելու հրավեր, հրավերը նոր ենք ստացել, դրա համար նոր ենք միջնորդում, ես ձեզ ներկայացնելու եմ նամակ, որ ստացվել է կուսակցության էլեկտրոնային փոստին, մարտի 24-ին, հայերեն թարգմանություն։ Ներկայացնում եմ կարճ անուշ գծերով հայերեն թարգմանությունը։ Հարգելի պարոն Աշոտյան, անվանական է, այլ անձի ուղղված չէ, որպես ԵԺԿ ընտանիքի մաս, մենք ԵԺԿ գլխավոր քարտուղար Թանասյան Բակոլասի անունից ուրախ ենք հրավիրել ձեզ անձամբ ԵԺԿ գլխավոր մասային գրասենյակում կամ թվային եղանակով Webex meeting նշված է թե ինչ հավելվածի ինչ ծրագրի միջոցով մասնակցել են կոնկրետ միջոցառման, որը կկայանա 2025 թվականի ապրիլի 2 ժամը Հայաստանի ժամն եմ ասում, ոչ թե այստեղ նշված ժամը, +2 ձևաչափով 15:00-ից մինչև 16:00, խնդրում ենք այդ ժամը հաշվի առնել։ Միջոցառման ընթացքում Եվրախորհրդարանի պատգամավոր և Լիբե հանձնաժողովի համակարգող տիկին Լենա Դյուպոնը և ներքին գործերի և միգրացիայի հարցերով հանձնակատար Մագնուս Բրունների գրասենյակի ղեկավարի տեղակալ Նատաշա Բերտոն կներկայացնեն վերադարձների միասնական եվրոպական համակարգի նոր օրենսդրական առաջարկի հիմնական մասերը։ Այնուհետև ևս մեկ զեկուցող կա՝ Սահակ Աբրամի, կներկայացնի վերադարձի կանոնակարգի առաջարկի իրականացման առնչվող տեղերում առկա մարտահրավերները։ Նշված է տեխնիկական պարամետրերը, ստորագրված է Պատրիկ Վոլեր, ԵԺԿ արտաքին կապերի գծով տնօրեն։ Միջնորդում ենք թույլատրել այս մեկ ժամվա ընթացքում Արմեն Աշոտյանը օգտվի համակարգչից, Webex meeting ծրագրի միջոցով կապվի և մասնակցի այս միջոցառմանը հեռավար կարգով։ Շնորհակալություն։ Դատան ներկայացվեց փաստաթուղթ, ներկայացվեց անգլերեն լեզվով, մյուսը հայերեն, ինչու անգլերեն, որտեղ գրված է թարգմանություն անգլերենից։ 2025 թվական մարտի 24-ի անցած թվով։ Բովանդակությունը պաշտպանության կողմից ներկայացվեց, հարգում եմ անդամ ցանկանամ կամ փաստաթղթերի պատճենը առաջարկես, թե առաքությունն եք։ Հաշվի առնելով պաշտպանի կողմից ներկայացված փաստաթղթի առկա առաջարկությունը, ուղղված Հայաստանի Հանրապետական կուսակցության փոխնախագահ Ալեն Աշոտյանին, դատարանը թույլատրում է 2025 թվականի ապրիլի 2-ին ժամանակ Բնականաբար կենտրոնական և ժամն է, 2 ժամ է հիմա տարբերությունը, դրա համար ես Երևանի ժամը ասեցի։ CET կոչվածը, այս տարբերությամբ +2 է։ Ճիշտ եք նշում, որովհետև ժամային սահմանափակում պայմանական լինի, չասեկալ դատարանի սխալ ժամը։ Չէ, ես դրա համար Երևանի ժամը նշեցի։ Ժամվա տարբերությունը կապահովվում։ Դատարանը թույլատրում է 2025 թվականի ապրիլի 2-ին ժամանակի 14:30-ից դե ժամը բավարար, որպեսզի այդ նախապատրաստական աշխատանքները միանգամից Ես խնդրի ավելի շատ ավարտի ժամին քեզ ժամ տրամադրել, որովհետև որևէ օնլայն միթինգ ժամանակ չի ավարտվում։ Սկզբի համար։ Սկզբի համար 2 րոպե։ Կես ժամ անհրաժեշտ չի, էլի։ Կես ժամ պետք չի, 2 րոպե է բավարար։ Նախապատրաստական որևէ բան, համոզված եք, որ 2 րոպեն կապահովեք։ Դե մինչև կալանքս դա երբ մի րոպեում էլ էի անում, սովորում այդքան չեմ ուզում, մնացել տեխնիկական առաջընթացից։ Ձեր կողմից նշված իրավիճակը, որ առցանց հանդիպումների ժամանակ, ասենք, ավարտանում է երկարում։ Իմ հաշվառում, որ մի ժամը կարող է 5 ժամ լինել այս ժողովը, մի ժամ երկար, որ մի ժամ ըստ ձեզ մոտավորապես։ Ես կարծում եմ, հաշվի առնելով, որ բավականին կարճ ժամկետով է հավաքը, այսինքն երկարացումը դրան 50%-ից ավել չի լինի։ Եթե հանկարծ երկար տևեց, կխախտեմ ու ես կդիմեմ ձեր թույլտվության պարագայում տեղեկացնելով, որ ստիպված եմ եղել խոսքս ուշ հասնեցնել, որովհետև ելույթ պետք է նախապատրաստել։ Նաև Անգամ իրավիճակ էր առաջացել։ Կոնկրետ ժամ նշելու եւ չնշելու կապված։ Մեզ հետ կապված։ Չէ, այս գործի հետ կապված։ Առաջանում է կոնկրետ ժամ նշել, թե չնշել։ Հա, Թումանյան ժամանցի։ Չէ, նման անձեր պահանջում։ Թումանյան Դառնանք դիտարկումը։ 2025 թվականը ապրիլի 2-ից ժամը 14 ամսից մինչև 16:31 ժամանակահատվածը։ Իսկ եթե 16:30-ին չավարտվեց մինչև ճշգրիտ միջոցառման ավարտը, նշված հղումով միանալ և մասնակցել Webex meeting-ի միջոցով, հա, ԵЖФԿ 4-րդ հիբրիդային միջոցառման։ Դատան համապատասխանություն կառուցել պրոբացիայի ծառայությանը, այս պարին այլ հարցեր կան։ Այլ վերջում շնորհակալություն։ Նկատի ունենալով, որ աշխատանքային օրերի ավարտվում է ժամը 10:31-ը, դատական նիստը մտածեցնում է, հաջորդ դատական նիստը նշանակվում է 2025 թվականի ապրիլի 9-ին ժամը 10:00-ին։ Դատավորության մասնակիցները, ներկա մասնակիցները համարվում են պաշարի ծանուցված։ Մինչև դատարան ծանուցալի և տեղ կհասնի պարոն Սուքիասյան ձեր գործընկերոջը կամ Մարթա Սիմոնյանը, իսկ ձեր պաշտպան Բեկարյանը, կհիշեցնեմ, որ Նկատի պարոն